Վանաձորում կա 1052 բազմաբնակարան շենք, որոնցից 300-ի տանիքը ենթակա է հիմնանորոգման։ Տանիքի հետ կապված խնդիրներ կան քաղաքի բոլոր թաղամասերում։ Օրինակ, Խնձորութ համատիրությունում շենքերից մեկի բնակիչների խոսքով իրենց շենքի տանիքն ամբողջությամբ կարկատած է։ Մոտ 50 տարվա պատմություն ունեցող շենքի տանիքը մինչ օրս ոչ մի անգամ չի նորոգվել։ Տանիքը միջև կրկատելով ենք պա մեր ուժերով, տնային կառավարությունն էլ չսկի թամամուկն է։ Շերցերեք քրիշից է չենք իշնեմ, դիմեմ են քաղաքապետարանին, ասում ենք մի հատ բոլորը քաշում են, ով որ շենքը մի հարուստ կամ մի դեպուտատ կա քաշում են, որ մեր շենքը մնաց մի պաշտորով մարդ չկա, դրամ էլ չեն քաշում։ Շենքի տանիքի խնդրին զուգահեռ բնակիչները բողոքում են նաև արդեն վտանգավոր դարձած ծառերից։ Նրանց խոսքով մոտ 10 դիմում են ներկայացել քաղաքապետարանի համապատասխան բաժին, բայց ծառերը շարունակում են ամեն մի թեթև քամուց թեքվել, եթե ընկնեն, հետևանքները կարող են անդառնալի լինել։ Ծառերը պետք է կտրեն շենքի վրա, գնում ծառերը չկտրեցին, խոստովեցին եկանդրությունների ծառեր, պտտվեցին, ծառերը չկտրեցին, եկացան գնացին։ Իսկ եթե հիմա շենքի հետ մի հատ ծառ կանգնի, շենքի կեսը չի լինի, լրիվ կանդու շենքը։ 10 անգամ դիում ենք դրել, տարել անձամբ քաղաքապետարան, հանձնել ենք, բայց ոչ մի արդյունք չկա։ Կտա պատուհանը լրիվ կժարդի, ոս անգամ, ուրա հասել, դերելող չկա գոնեքները, ես կարամ կտրեմանը, բայց իմ վրա նալող կդնեն դրա։ Դե շատ կա, բայց էլ ինչ ասենք, հերիքայի կամավոր լուծեն։ Բնակիչները ուշադրության են հրավիրում առաջնային խնդիրների լուծմանը, քանի դեռ ձմեռը լիարժեքորեն իր իրավունքների մեջ չի մտել, գոնե վտանգավոր ծառերը վնասազերծվեն, որպեսզի ձյան ծանրությունից չընկնեն, դե իսկ ձնհալի հետևանքով որքան ջուր կլցվի բնակարաններ, հայտնի է միայն Աստծուն։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։